Ամեն անգամ, երբ որ Վեհափառ Հայրապետը որևէ հոգևորականի կարգալույծ է անում, ձեր թիմակիցները գրում են, երևի նաև ձեր ցուցումով կամ ձեր իմացությամբ, որ, ասենք, այսինչ հոգևորականը կարգալույծ չէ, նա շարունակում է զբաղվել իր հոգևոր ծառայությամբ։ Ու մարդկանց մոտ հարց է առաջանում, բայց եթե Վեհափառ Հայրապետը այդ մարդկանց օծել է, սարքել է եպիսկոպոս, թեմի առաջնորդ, չգիտեմ, ինչ որտեղ նշանակել է որպես հոգևոր սպասավոր, ո՞նց եք դուք որոշում, որ այդ մարդը կարգալույծ եղած է, թե կարգալույծ եղած չէ։ Նույն կերպ, որովհետև, ասենք, Գարեգին երկրորդին դուք կաթողիկոս չեք համարում։ Նույն կերպ կարող են, օրինակ, ձեզ վարչապետ չհամարել, ասել, դե որ Նիկոլ Փաշինյանը վարչապետ չի, իր նախարարներն էլ նախարար չեն ու չընդունեն, օրինակ, ձեր որոշումները։ Նախ սա ո՞նց եք նորմալ է գնահատում, թե ոչ, որովհետև նույն հաջողությամբ կարող է, օրինակ, Առաքել Սրբազանը չհամարվել եպիսկոպոս, որովհետև Արգիշտի Քյարամյանի հայրն է և զավակ ունի։ Ինչպես դուք եք ասում, որ Կտրիչ Ներսիսյանը ձեր խոսքերով ասած զավակ ունի։ Թող փորձեն։ Ասում եմ, թող փորձեն։ Թող փորձեն։ Հենց այդ եմ ասում, մենք ունենք, որովհետև ժողովրդից ստացել ենք այդ իշխանությունը բանեցնելու լեգիտիմ մանդատ։ Եվ մենք Կտրիչ Ներսիսյանի նման ինքնակոչ չենք։ Եվ այո, մենք չենք ճանաչում Կտրիչ Ներսիսյանի կայացրած որևէ որոշում և իմիջիայլոց։ Իմիջիայլոց, այդտեղ արդեն մենք իրավական արձանագրումներ ունենք և բոլորը պարտավոր ենք պետության մեջ հաշվի նստել իրավական արձանագրումների հետ, անկախ նրանից որտեղ են աշխատում, վարչապետ են, կառավարության շենքում են աշխատում, թե որևէ այլ տեղ։ Ներառյալ դուք, ներառյալ նաև այն մարդիկ, ում անունը տալիս եք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։